Կրիստալայն համով ջուր պատմական աղբյուրից։ Ես մի հարց ունեմ, որը վերաբերվում է ձեզ, ինչպես նաև մնացած դատավորները կուզենամ արձագանքեն։ Խոսքը քաղաքացիական գործերով դատավարություններին է վերաբերվում, կոնկրետ զրպարտության և վիրավորանքի վերաբերյալ բազմաթիվ վճիրներ են կայացվում և նույնիսկ այն դեպքում, երբ որ դատարանը համաձայնում է, որ վճիրը համաձայնում է, որ տեղի ունեցել վիրավորանք, զրպարտություն, այնուամենայնիվ փոխհատուցման չափը դատավորները խուսափում են մեծ չափ սահմանելուց, խոսքը չի գնում նրա մասին, որ հնարավորինս շատ պատասխանող կողմին ծանր իրավիճակում դնել, բայց կա մեկ այլ ծայրահեղություն, երբ ծախսը, փաստաբանի ծախսը, պետական տուրքի ծախսը, նույնիսկ դատարանը կայացնելով որոշում, որով փաստում է, որ տեղի ունեցավ վիրավորանք, զրպարտություն, չի փոխհատուցում հայց ներկայացրած անձի ծախսերը. Բազմաթիվ տենց գործեր կան, նաև իմ կողմից ներկայացված հայցերի, երբ դատարան ուղղակի մինիմալ շեմն է սահմանում, երբ ակնհայտ է, որ դա չի կարող ասել, որ կոնկրետ այս պարագայում զրպարտություն և վիրավորանք չի եղել։ Կուզենամ ձեր կարծիքը լսել սրա մասին և շատ ուզում եմ այս հարցը բարձրացնել։ Էլի շատ հարցեր կան դատական համակարգի հետ կապված, որոնց մասին մենք հետո կզրուցենք, հետո կխոսենք, բայց այս պահին կուզենամ այս սրա հետ կապված ձեր դիրքորոշումը և նաև մեր դատավորների դիրքորոշումը լսել։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ ազգային ժողովի մեծարգոն նախագահ հարցի համար։ Ձեր հարցադրմանը ես արդեն ունեի պատրաստի պատասխանը, բայց հենց դուք արդեն նշեցիք, որ նաև ձեր հետ կապված վեճերում կա որոշակի խնդիր, դա ինձ անմիջապես ժամանակապակեց, որովհետև դա կդառնա որոշակի ազդեցություն, միգուցե ընթացիկ նաև ձեր գործերի հետ կապված, հետևաբար ես ձերց կմնամ ավելի առարկայական խոսել ընդհանուր խնդրի մասին, որպեսզի սա որևէ ձևով չընկալվի որպես ճնշում բարձրագույն դատական խորհրդի կողմից կամ իմ անձամբ իմ կողմից դատավորների վրա։ Ես ուղղակի կարող եմ տեսական մի փոքր վերլուծություն անել, քանի որ ժամանակը թույլ է տալիս, և հայտնել հետևյալը։ Դատավորը ունի հայեցողության շրջանակ, ընդ որում այդ հայեցողության շրջանակը իրեն տվել եք դուք օրենսդիրը, ասել եք, որ կարող ես քննարկել և ըստ գործի իրավիճակի հասկանալ այդ վնասը, որը որ պետք է հատուցես մարդուն ու մարժանապատվությունը տրորվել է, դու պետք է որոշես մինչև այսքան գումարի սահմաններում։ Եվ մարդու իրավունքների եվրոպական դատանի նախադեպային իրավունքի վրա է սա հիմնված, որ ամեն անգամ դատարանը ինքն է որոշում, թե տվյալ դեպքում խոսքի ազատության չարաշահման սուբյեկտը, չարաշահող սուբյեկտը, իր ֆինանսական վիճակից ելնելով, ինչ պատասխանատվության պետք է ենթարկվի։ Կարելի է այդ ներքին շեմը որոշակի հստակեցումներ տալ օրենսդրությամբ, որը կօգնի դատավորին ավելի ճիշտ կողմնորոշվել իր հայեցողության շրջանակում։ Կարող է դա անել վճռաբեկ դատարանը, իհարկե սա որևէ ձևով ուղղորդում չէ, ուղղակի տրամաբանական լուծում է, օրինակ նախադեպային իրավունքով հասկանալ, որ դեպքում օրինակ այդ նվազագույն շեմը ինչպիսին պետք է լինի, և այս տեսակ քննարկումները մենք պատրաստ ենք ծավալել նաև այլ ձևաչափերում, պատրաստ ենք ընդհանրապես նաև սա թույլ տալով, օգտվելով առիթից, մենք պատրաստ ենք հանդիպել ամբողջ խորհրդի կազմով կամ խորհրդի անդամներով, անձամբ ես, մեր բոլոր ֆրակցիաների հետ։ Ես հասկանում եմ, անընդհատ հնչում են դալիճում հարցեր, դժգոհություններ, մտահոգություններ ընդհանուր դատական համակարգից, իհարկե վճռաբեկ դատարանի դատավորի թեկնածուների քննարկման ժամանակ երևի ամենաճիշտ հարթակը կամ պահը չէ այդ բոլոր խնդիրների մասին խոսելու, բայց ես պատրաստ եմ և հրապարական և փակ հանդիպել ազգային ժողովի բոլոր խմբակցությունների հետ, և վստահ եմ իմ գործընկերները բարձրագույն դատական խորհրդում նույնպես պատրաստ են շահագրգիռ քննարկումների, որտեղ պետք է մենք հասկանանք մեր անելիքը, որտեղ պետք է օրենսդրական նախաձեռնություններով հանդես գանք։ Արձագանքեմ, ցավոք սրտի Մխաչի երևի ծանր է, որովհետև Հայաստանի Հանրապետությունում գրեթե տենց թեմա չկա, որի հետ ես կապ չունեմ, բայց հասկանում եմ, որ դուք չեք կարող պատասխանել ձեր իսկ կողմից նշված պատճառներով, այո, դատական համակարգից բնական է կա դժգոհություն, և կա դժգոհություն, այդքան էլ ճիշտ, կա դժգոհություն ոչ միայն իմ, այլ մեր բազմաթիվ քաղաքացիների կողմից, և ես կարծում եմ, որ երեկվա արդարադատության նախարարի ասած
գաղափարը շատ կարևոր է եւ ես նույնպես ուզում եմ այդ գաղափարը կրկնել, որ այն բոլոր դեպքերում, երբ դատավորների գործունեության հետ կապված, գործողությունների հետ կապված կան մտահոգություններ, կա հնարավորություն նաեւ քննարկման դնել այդ գործողությունը, դատավորի կողմից կայացված գործողությունը, և ես կարծում եմ, որ մեր համակարգացիները պետք է այդ հնարավորությունից օգտվեն, և դատավորները նույնպես պետք է իմանան, որ որևիցե իրանց որոշում, անկախ նրանից, թե ում է դա վերաբերվում, չի անտեսվելու, և իմանան, որ մեր քաղաքացիները այդ որոշումների ետևից գնալու են։ Պարոն Սիմոնյան, ես թույլ կտամ արձագանքել և օգտվել ես հնարավորությունից, նախ ուզում եմ հատուկ շեշտադրել, բացառիկ կարծում եմ տեղ է հասել դատական համակարգը, որ խնդիրներն ու մտահոգությունները բարձացվում են ազգային ժողովի բոլոր թևերից, սա կարող է և լավ և վատ ընկալման պատճառ լինել, բայց ես մի բան եմ ուզում այստեղ հատուկ շեշտադրել, որ երբ որ դատական իշխանությունը, այսպես ասած, թողեցին, որ իրենց յուղի մեջ տապակվի, այսինքն գործի անկախ և լիարժեք լինի իր իսկ որոշումների տերը, դա ոչ մեկին իրավունք չտվեց գալ, որ դատավորը կամ դատական իշխանությունը անկախ է նաև օրենքից։ Եվ հենց այդ պատճառով ես վստահ եմ, որ նաև ձեր բոլորի առաջ սա կարևոր արձանագրում է, որ այո, մի կողմից ազգային ժողովի ոչ մի թե, ոչ մի կուսակցություն, որևէ կերպ չպետք է ճնշի դատավորին, բայց մյուս կողմից դատավորը չպետք է մտածի, որ ցանկացած ապօրինություն կարող է լինել անպատժելի։ Դրա համար կան հստակ ձևեր դիմելու բարձրագույն դատական խորհուրդ, իսկ բարձրագույն դատական խորհուրդը հաստատ ամենաարդար ձևով կենթարկի պատասխանատվության այն դատավորին, որը խախտել է որևէ մարդու իրավունք։ Շնորհակալ